եթե խոսեցին կազմակերպիչների մասին, ուստի ժամանակն է, որպեսզի ռինգ սիրով հրավիրենք այս իսկապես հրաշալի տոնի գլխավոր կազմակերպիչին, մարդ, որ արել է ամեն ինչ, որպեսզի օրը դառնա յուրաքանչյուրիս համար մեր կյանքի ամենահիշելի օրերից մեկը։ Եվ այսպես Arm Fighting Federation-ի նախագահ Հայկ Ղուկասյան։ Ողջույն, ողջույն իմ հարգելի հյուրեր, հարգելի մրցաշարի մասնակիցներ, ներկաներ, այլ երկրներից ժամանած երկրպագուներ, ուզում եմ ողջունել ջերմորեն, նաև մեր ողջ հայ ժողովրդին և այս պահին մեզ դիտող բոլոր հեռուստադիտողներին։ Այսօր ընթանում է Արմևսի 19-րդ մրցաշարը, գրեթե 10 տարի շարունակ, 2008 թվականից մինչ այսօր մենք կազմակերպել ենք 18 մրցաշար և սա 19-րդ մրցաշարն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել երկու անձանց և ուզում եմ նրանց հրավիրել այստեղ։ Եկեք հրավիրենք սենատոր կազինոյի տնորեն պարոն Բալայանին։ Եվ նաև Russian Poker Tour ընկերության կազմակերպության ղեկավար պարոն Շահբազյանին։ Եթե չլիներ մի անձնավորություն, մենք այսօր այս պահին այստեղ մրցաշար չենք կազմակերպել։ Այդ առիթով ես ուզում եմ այստեղ հրավիրել նաև Արմեն Սյուքյասյանին, Arm Fighting Federation-ի պատվավոր անդամ։ Իկնակ է պարոնայք, ուզում եմ շնորավորել մեզ բոլորիս, այսօրվա միջոցառման կազմակերպման համար, այսօր ներկա գտնվելու համար, մեր այսօրվա միջոցառումը ավելի գեղեցիկ դարձնելու համար, և նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մրցաշարի գլխավոր հովանավոր Սենատոր կազինոյին, Golden Palace ընկերությանը և Russian Poker Tour կազմակերպության ողջ անձնակազմին։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ։ Վերջապես որոշվեց մեկ մրցանակ, այն մրցանակը, որը տրվում է այն մարդկանց, որոնք ունեն լուրջ ներդրում Arm Fighting Federation-ի զարգացման գործում, խնդրեմ։ Արմևսի հուշանվերով պարգևա տրվում է Սենատոր կազինոյի տնորեն Վարդան Բալայանը։ Շնորհավոր ենք նաև այս պարգևով Russian Poker Tour ընկերության նախագահ Էրիկ Շահբազյանին։ Ի դեպ նշեմ, որ այստեղ մենք ունենք խորհրդանիշ խոսքեր 3-2 լեզուներով, որը բնորոշ է մեր մարզաձևին՝ ազնվություն, կամք և հաղթանակ։ Եվ նաև Արմեն Սյուքյասյանին։ Հարգելի հյուրեր, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այստեղ, ով մշտապես մեր կողքին է, Հայաստանի սպորտի և երիտասարության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը, ով ունի իր մեծ ավանդը հայկական սպորտում,
ով բազմաթիվ անգամ եղել է եւ պարտավոր է լինել հայ մարզիկի կողքին, այստեղ են ներկա գտնում դերասաններ, երգչուհիներ, սպորտի ասպարեզում մեր աշխարհահռչակ ծանրորդները, շնորհավորում եմ ձեզ, Սիմոն Մարտիրոսյան, Գոր Մինասյան, շնորհավորանքներս ձեզ, մենք հույսով ենք, ես ասել եմ, կհիշես, 2020 թվականին մենք ազգովի շնորհավորելու ենք քեզ որպես օլիմպիական խաղերի չեմպիոն եւ նաեւ մեր տղաներին։ Մենք կունենանք ծանրամարտում օլիմպիական խաղերի չեմպիոն եւ նաեւ այս տեսագրությունը նույնպես պահելու եմ, ինչպես ասել եմ քեզ, եւ կխնդրեմ մշտապես լինել միշտ մեզ հետ մեր կազմակերպության կողքին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Հայկ Ղուկասյան բարեկամներ, մեր ծափարությունները։